Ասելիքս պիտի ասեմ, ծնվել եմ, որ ասեմ, ասելիքս պիտի ասեմ, որ սիրում եմ, ասելիքս պիտի ասեմ, որ ծնգում եմ, ասելիքս պիտի ասեմ, որ խնգում եմ, ասելիքս պիտի ասեմ, որ ընկած տեղս հիշում, ամեն անգամ բարձրանալու աստիճան եմ փնտրում, ու թե ասելիքս չասելիք է, Մոխիր ու հող եմ ուտում, աչքերի մեջ ուղեղ նայում, երբ աշխարն է ստում, սովահար եմ անում ոսկորներս, երբ աշխարն է բտվում, միջև օրհնության ու անեցքի բանը մարմին դառնում, սուր կդառնամ հերոսի ձեռքին, խնկամանի ծուխ աղոթքի երկին, վարդերի գորգը, Քոսը քո երթին, հարսանիքիդ, գույսիդ պսակը, թաղմանդ կդառնամ խաչքարիդ փառքի թագը, ասելիքս պիտի ասեմ, ծնվել եմ, որ ասեմ, բանաստեղծության ճանապարհին այս, որ սկիզբ ու վերջ չունի, թեթև կանեմ տքնանքդ, կհառաչեմ հառաչանքդ, կավը կդառնամ ճանապարհիդ, կդառնամ սալահատակ, որ շիտակ ու ամուր քայլելու հող ունենաս ոտքիդ տակ։ Ուտելիքների մեջ ճող օտարածին, կարոտ եմ մորս բորբոսնացացին, սիրելիներս մահացան անցան, որպես գիշերվա աստղերը ցիրուցան, ծառը կտրեցին, արմատը թաքնվեց, հեռացավ հողի խորքը, մնաց ինքը, անգամ թաքուն ծաղիկ տվեց, որպես իր ծաղկի ու աստծո գաղտնիքը։ Այնտեղ, ուր երկինքը երկրի հետ է խաչվում, Պրոմեթևսի կրակն է ժայթքում քարերին, կապված եմ ժայռին նրատեղ, բայց սիրտս տրված լափելու գայլերին։ Չփնտրեք հետքերս այս երկրի վրա, դրանք այս հողին չեն դիպել մինչև վերջ, ծնված, սակայն երբեք չծնված, ապրել է միայն իմ բացակայի մեջ, կորուստս եղել է շահ, այն կողմնականը հասկանալու, բարևս եղել է մնաս բարով, միշտ պատրաստ միայն հեռանալու, ներկան քարացած է, անցյալը խոշորացույցի տակ, ապագան օրհնված է երանիներով, ապրած բոլոր պահերս թռչուններ են դարձել, չվող, չվող երամներով։ Ազգս դժբախտ, տոլաչ տնավեր Անտոնի, ինքնահոսի, մինուճարս դարձած թաղման վարշամակը Քրիստոսի։ Ազգս եղավ որբ ոտքի կոխան, մեկ-մեկ ու դեմ միշտալագյազը հակած սև սքեմ, Մայր, ուր ես, քո երկերով ծաղկում էր ամեն ինչ, երկինքն ու հողը ափեապ, սառը ձյունն անգամ, որպես սպիտակ վարդաթերթերի տարապ, ազգս դժբախտ մոլորված, տոլաչ տնավեր, միայն հիշողության մեջ իմ ապրող որպես անմահ, հաղթանակի, կյանք ու սեր։ Ցանկամ տեսնել Զիմկիլիգիա, բանալիչ ու մուսալեր, հայոց վիշտա աշխարի խղճին ծանրացած որպես բեր, ինչ էր պետք շինական հային, ոչ ավար ու թալան օտարի զենքով, իր չոր հացը միայն արդար քրտինքով, երթամ տեսնեմ Զիմկիլիգիա, ծունգս դնեմ պապերիս գերեզման խաչերին, երկիր պագանեմ մագաղատներին նրանց սուրբ վարքի, թաղելով ինքս ինձ քանդված պատի մեջ մենավոր վանքի։ Ես մի ծառ եմ Ծիրանի, ոչ ստել գիտեմ, ոչ խորամանգել, ոչ դավեր կռել, ոչ էլ վերցնել այնտեղից ուր չեմ դրել։ Ես մի ծառ եմ Ծիրանի, անխարդախ ու ազնվական, արմատներով ամեհի, ու թե ձեզ բեր եմ, ու թե կտրես ծառն այն, աշխարով մեկ ծիլերս կսփռեմ։